Սիրելի զառիթափցիներ, Զառիթափ համայնքը 44 օրյա պատերազմի ընթացքում հերոսացել է եւ ցավոք 44 օրյա պատերազմի ընթացքում Զառիթափ համայնքից մենք 18 զոհ ունենք։ Նրանք են նավակ լեյտենանտ Հովիկ Սմբատի Մուրադյան, ենթասպա պահեստազորային Սեյրան Սուրիկի Միքայելյան, պայմանագրային սերժանտ, ավագ սերժանտ Գևորգ Վազգենի Աբգարյան, պայմանագրային սերժանտ Գեղամ Ժորայի Ավետյան, պայմանագրային սերժանտ Հակոբ Արտակի Շահինյան, կրտսեր սերժանտ պայմանագրային Արա Ժիրայրի Հովակիմյան, շարքային պայմանագրային Սեյրան Համլետի Ղարիբյան, շարքային պայմանագրային Վարդան Զորիկի Խաչատրյան, շարքային պայմանագրային Արթուր Արմենի Ասլանյան, շարքային ժամկետային Մուշեղ Վարդանի Դանիելյան, շարքային ժամկետային Էդիկ Գագիկի Սարգսյան, շարքային պահեստազորային Սամվել Սուրիկի Միքայելյան, շարքային պայմանագրային Արմեն Ժիրայրի Մուրադյան, շարքային պայմանագրային Էդգար Արտեմի Հարությունյան, շարքային պահեստազորային Հակոբ Սմբատի Համբարձումյան, շարքային պայմանագրային Արմեն Միհրաբի Մարգարյան, շարքային պահեստազորային Անդրանիկ Արմենի Գևորգյան, շարքային պայմանագրային Հայկ Արամի Մկրտչյան։ Մեկ րոպե լռությամբ հարգենք մեր նահատակների հիշատակը։ Իմ խոնարհումը մեր բոլոր զոհերի առաջ, նրանց ընտանիքների եւ Զառիթափ համայնքի առաջ որպես բացառիկ հերոսական գյուղ, մենք իհարկե այսօր կայցել ենք նաեւ մեր եղբայրների շիրիմներին եւ մեր հարգանքի տուրքը կմատուցենք նրանց։ Բայց շատ կարեւոր է պատասխանել հարցին, թե ինչու ընկան մեր տղերքը։ Այդ հարցը ունի շատ հստակ պատասխան, որպեսզի Արցախը, Արցախի հանրապետությունը կանգուն մնա եւ այսօր պետք է արձանագրենք, որ այո, Արցախը թեկուզ վիրավոր, բայց կանգուն է եւ պետք է արձանագրենք, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի նպատակը ընդհանրապես Արցախը վերացնելն էր որպես սուբյեկտ։ Եվ մեր տղաների, մեր զինվորների, մեր բանակի շնորհիվ է, որ մենք կարողացանք այո դժվար դիմակայել 44 օրյա պատերազմում, բայց այո Արցախը վիրավորվեց, այո մենք բոլորս վիրավորվեցինք, խոցվեցինք, բայց Արցախը կանգուն է, Հայաստանի Հանրապետությունը կանգուն է։ Եվ ես ուզում եմ վերջին շրջանի մի շարք իրադարձությունների վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները մի քանի օր առաջ հանդես եկան հայտարարությամբ, որտեղ ընդգծում էին Ղարաբաղի հարցի կարգավորման անհրաժեշտությունը, այսպիսով ընդգծելով հարցի չկարգավորված լինելը։ Սա ինչով է կարևոր։ Նրանով, որ Ադրբեջանը փորձում էր ներկայացնել, թե Ղարաբաղի հարցը լուծված է այլևս, որ Ղարաբաղի հարց չկա։ Բայց համանախագահները ընդգծեցին, որ հարցը պետք է կարգավորվի, ընդ որում կողմերին հայտնի սկզբունքների եւ էլեմենտների հիման վրա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այդ էլեմենտներից կարևորագույնը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն է։
Եվ այս ինքնորոշման իրավունքը այսօր միջազգայինորեն կարող ենք արձանագրել, որ պահպանվել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ դա նաեւ մեր տղաների, մեր զառիթափ համայնքի, մեր նահատակների կյանքի եւ հերոսության գնով։ Եվ այս առումով ուզում եմ նաեւ անդրադառնալ մեր անվտանգության խնդիրներին, որովհետեւ շատ է հարց հնչում, թե ի վերջո Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը ինչ համակարգով պետք է պահպանվի։ Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը այսօր հենված է եւ երեք էլ է հենված եղել, այսօր առավել եւս հենված է հայ-ռուսական ռազմաքաղաքական դաշինքի գործընկերության վրա եւ ուզում եմ ընդգծել, որ մեր անվտանգային համակարգի կարևորագույն բաղադրիչներից մեկը հայ-ռուսական համատեղ զորախումբն է, ինչի տրամաբանությամբ նշանակում է, որ հարձակումը Հայաստանի վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի վրա եւ նաեւ Արցախում խաղաղապահ կոնտինգենտի տեղակայումը էական երաշխիքներ է ավելացնում անվտանգության Արցախի համար, բայց այնուամենայնիվ ես նաեւ ուզում եմ ընդգծել մի հետեւյալ հանգամանքի։ Օրինակ Ղարաբաղի պատերազմի 44-օրյա պատերազմի համատեքստում շատ է խոսվում է մասին, թե ինչպիսին էր Ռուսաստանի դերը կամ ինչու այնպիսին չէր, որի շուրջ Հայաստանում ոմանք մտածում էին, որ այդպես պետք է լինի։ Եվ այս համատեքստում ինչպես ենք մենք գնահատում հայ-ռուսական բարեկամությունը, ռազմավարական գործընկերությունը։ Իհարկե հայ-ռուսական բարեկամությունը, գործընկերությունը ամուր է, ինչպես միշտ է ամուր եղել, ինչպես շարունակելու է ամուր մնալ։ Ռուսաստանը մեր դաշնակից պետությունն է, Ռուսաստանը մեր եղբայր պետությունն է, բայց մենք էլի ուզում ենք, որ մենք արձանագրենք։ Ռուսաստանը Ադրբեջանի թշնամին չէ եւ Ադրբեջանն է Ռուսաստանի թշնամին չէ։ Եվ Ռուսաստանը Հայաստանի նկատմամբ կատարել է իր բոլոր պայմանագրային պարտավորությունները, որովհետեւ անվտանգային այն մեխանիզմը, որը մենք ունեցել ենք, այդ մեխանիզմը տարածվել է Հայաստանի Հանրապետության վրա, Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս։ Իսկ թե ինչպիսին են Հայաստանի Հանրապետության սահմանները, այդ նկարագրությունը դեռևս տրվել է 2010 թվականին Հայաստանում ընդունված վարչատարածքային բաժանման մասին օրենքով, որտեղ հստակ ընդգծվել է, օրինակ ես ուզում եմ այդ նրբությունը դուք հաշվի առնեք, 2010 թվականին Հայաստանի Հանրապետությունում ընդունվել է օրենք վարչատարածքային բաժանման մասին, որտեղ ընդգծվել է, որ Սյունիքի մարզի Շուռնուղ համայնքից արևելք Ադրբեջանի Հանրապետությունն է։ 2010 թվականին ոչ թե Արցախի Հանրապետությունն է, այլ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Արձանագրվել է, որ Կապան քաղաքից արևելք Ադրբեջանի Հանրապետությունն է, ոչ թե Արցախի Հանրապետությունն է, այլ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Ես այսօր պատերազմի մանրամասներին շատ չեմ անդրադառնա, որովհետև նախորդ օրը խորհրդարանում մի ամբողջ օր հարց ու պատասխանի եւ ծավալուն ելույթի միջոցով այդ թեմային անդրադարձել եմ։ Բայց ես ուզում եմ նաեւ ընդգծել, որ այո, իմ գնահատականը այն է, որ պատերազմը 44-օրյա պատերազմը անխուսափելի էր, որովհետև 2018 թվականի դրությամբ Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հարցով զիջումների իմաստով ըստ էության հասել էր իր կարմիր գծերին եւ հատել էր այդ կարմիր գծերը եւ այլընտրանք չկար, քան փորձել կանգնել եւ պաշտպանել մեր իրավունքը եւ պաշտպանել հայ ժողովրդի եւ Արցախի ժողովրդի շահը։ Բայց ես ավելին ասեմ, նույնիսկ եթե մենք այդ զիջումների գնով փորձեին գնալ խաղաղ կարգավորման, էլի լինելու էր պատերազմ։ Ինչու՞։ Որովհետև միջնորդական շրջանակների միջև եւ տարածաշրջանում հակասությունները այնքան էին խորացել,
որ չեն լինելու որևէ լուծում, եթե նույնիսկ Հայաստանը որևէ իր շահերին ոչ համապատասխան լուծման համաձայներ, չէր լինելու որևէ լուծում, որին կհամաձայնեին այլ խաղացողներ։ Եվ հետևաբար այս հակասությունների կոնտեքստում պատերազմը ծագելու էր անխուսափելիորեն։ Բայց հիմա հարցը գլխավորն է ինչպես հաղթահարել այս պարտությունը, ինչպես հաղթահարել այս հարվածը։ Իմ պատասխանը մեկն է՝ աշխատանքով, ստեղծարար աշխատանքով։ Վայոց ձորի մարզի վարելահողերի 74%-ը չի մշակվում, ժողովուրդ։ Այդ 74%-ը չի մշակվել 25-30 տարի։ Այդ նշանակում է այդ 74%-ի վրա արժեք չի ձևավորվել, այդ արժեք ձևավորվելու արդյունքում այդքան պետական բյուջե քիչ եկամուտ ամտե, մարդկանց տներ, ընտանիքներ քիչ եկամուտ ամտե, այդքան թեր ֆինանսավորվել է բանակը, այդքան թեր ֆինանսավորվել են ճանապարհները, այդքան թեր ֆինանսավորվել է կրթությունը, այդքան թեր ֆինանսավորվել է առողջապահությունը։ Եվ հետևաբար մեր հարցերը պիտի լուծենք աշխատանքի միջոցով։ Վայոց ձորի հողերը պետքա մշակվեն։ Իհարկե մենք պետք է հասկանանք, մի մասը սահմանային պատճառներով չի մշակվում։ Դա էլ պետք է լուծենք։ Մի մասը ոռոգման ջրի բացակայության պատճառով չի մշակվում։ Էդ էլ պիտի լուծենք։ Հայաստանի լեռներում տարեկան ձևավորվում է 7 միլիարդ խորանարդ մետր ջուր։ Մենք դրանից ամբարում ենք ընդամենը 1 միլիարդ խորանարդ մետրը։ 1 միլիարդ խորանարդ մետրը։ Եվ մենք քաղաքականություն պետք է մշակենք, որ Հայաստանում ջրամբարաշինության ծավալուն ծրագիր պետք է իրականացվի, մենք այդ ջուրը պետք է ամբարենք։ Հաջորդը մենք գյուղացիների համար եկել ենք նոր առաջարկով։ Պետք է մենք խթանենք, որպեսզի համատարած անցում կատարվի կաթիլային ոռոգման, եւ մենք ուզում ենք հետեւյալ ծրագիրը գործարկենք։ Մինչև 3 հեկտար այն հողերը, որոնք կանցնեն կաթիլային ոռոգման, 5 տարի մենք իրանցից ջրի փող չենք ուզի։ 5 տարի։ Եվ մենք այս ծրագիրը անպայման գործարկելու ենք, պարզա չէ, այն հողատարածքները մինչև 3 հեկտար, որոնք կանցնեն կաթիլային ոռոգման կամ անձրևացման, 5 տարի իրանցից ոռոգման ջրի փող պետությունը չի գանձի, այսինքն անվճար կլինի ջուրը նրանց համար։ Հաջորդը մենք գործարկել ենք ուսուցիչների աշխատավարձերի անընդհատ բարձրացման ծրագիր, անընդհատ, այսինքն շարունակական։ Եվ այս տարվա մայիսից նոյեմբերից այն ուսուցիչները, ովքեր կանցնեն ատեստավորում, կստանան 30-ից 50% բարձր աշխատավարձ։ Եվ այս process-ի արդյունքում մենք դպրոցներում կունենանք միայն որակյալ ուսուցիչներ, որոնք պատշաճ եւ բարձր աշխատավարձ են ստանում։ Մենք միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի գյուղում եւ Երևանի կենտրոնում դպրոցական կրթության որակը մոտեցնենք իրար։ Դրա համար մենք առաջինը հերավար կրթության ինստիտուտ կստեղծենք, որ ասենք օրինակ Երևանում ուսուցիչը դաս վարի, մենթոր ուսուցիչը, բարձր նաեւ այնտեղ որտեղ ուսուցիչների պակաս կա։ Եվ ինտերնետի միջոցով այդ դասը հեռարձակվի նաեւ այստեղ, ուրիշ գյուղերում։ Դասասենյակում ներկա կլինի միայն ինստրուկտոր ուսուցիչ, ով երեխաների ներկայությունը եւ ուշադրությունը կապահովի։ Հայաստանի տնտեսությունը պետք է զարգացնել, ինչպես։ Մենք պետք է գնանք այո, կոմունիկացիաների բացման։ Այսօր բոլորը ուզում են վախեցնեն, որ ոնց կլինի, որ Ադրբեջանը Հայաստանով ճանապարհ ունենա դեպի Նախիջևան, ճանապարհ։ Իմիջայլոց այդ բանի միջանցքի տրամաբանությունը շատ է շահարկվում։ Ադրբեջանը անդադ հայտարարում է Զանգեզուրի միջանց, մենք հարց ենք տալիս, ասում ենք համատեղ ստորագրված փաստաթղթի մեջ ոչ Սյունիք, ոչ Զանգեզուր, ոչ Մեղրի, ոչ էլ միջանց արտահայտությունը կա։ Նրանք շարունակաբար ասում են, մենք Զանգեզուրի միջանցք ենք ունենալու։ Էլ լավ հայտարարում են, մենք էլ ուրեմն Նախիջևանի միջանցք ենք ունենալու։ Մենք էլ ուրեմն հյուսիսադրբեջանական միջանցք ենք ունենալու, որտեղ այդ միջանցքը կստեղծվի մեր միջանցքը, այսինքն ճանապարհ կտանք ճանապարհի դիմաց։ Պատկերացրեք Հայաստանի տնտեսությունը ինչ փոփոխություններ կապրի,
եթե մենք ունենանք երկաթուղի Իրանի Իսլամական Հանրապետության հետ եւ Ռուսաստանի Դաշնության հետ, սա մեր կարևորագույն խնդիրն է, որից հետո Հայաստանը հնարավորություն կունենա իր ամենամեծ հարստությունից օգտվելու։ Հայաստանը պղնձի պաշարներով ամենահարուստ երկրներից մեկն է։ Այսօր պղինձը հռչակվել է 21-րդ դարի նավթ։ Եվ 2 օր առաջ պղնձի գինը սահմանեց պատմական ռեկորդ։ Հատեց $9,000 1 տոննայի դիմաց։ Բայց մենք մեր ազգային հարստությունից չենք կարողանում լիարժեք օգտվել, որովհետև մենք հանքաքար արտահանող երկիր ենք։ Երկաթուղու բացում մեզ հնարավորություն կտա Հայաստանում պղնձաձուլարան հիմնել։ Սա նշանակում է, որ մենք ոչ թե հանքաքար կարտահանենք, այլ մետաղ կարտահանենք, բայց ոչ թե նույնիսկ մետաղ կարտահանենք, այլ մետաղի վերամշակված ապրանք կարտահանենք։ Պղնձալար, կաբել, ինչի է պղնձի գինը բարձրանում, որովհետև հիմա էլեկտրոմոբիլների դարը եւ կանաչ էներգետիկայի, այլընտրանքային էներգետիկայի դարը, իսկ այլընտրանքային էներգետիկա եւ էլեկտրոմոբիլների համար ամենակարևոր կոմպոնենտը պղինձն է։ Իսկ սա նշանակում է մենք կկարողանանք վերականգնել Հայաստանի երբեմնի արդյունաբերության մակարդակը, որովհետեւ պղնձի վրա հիմնված տնտեսությունը, պղինձը կվերամշակվի, կդառնա կաբել եւ տասնյակ այլ արտադրանքներ, արևային պանելներ, չնայած հիմա էլ են այստեղ արտադրում, բայց հիմնականում կոմպոնենտները դրսից են բերում։ Արդեն ջրամբարաշինության մասին ասացի։ Եվ այսա մեր 3 ուղղությունների մասին մեր հիմնական եւ հիմնարար պատկերացումները ասացի։ Անվտանգություն, հանրակրթություն, գյուղատնտեսություն եւ արդյունաբերություն։ Այս ճանապարհով մենք պետք է զարգանանք եւ գնանք առաջ։ Ես ուզում եմ նաեւ մի քանի քաղաքական հարցերի անդրադառնալ։ Օրինակ, մեր իշխանության մասին ժողովուրդ ջան, այս վերջին ամիսներին այսպիսի մի բան են տարածում, ասում են իբր որ մեր իշխանությունը թույլ իշխանություն է։ Բայց ես ձեզ ուզում եմ հետեւյալը ասեմ։ Մեր 2020 թվականի նոյեմբերից հետո մեր իշխանության հեռացումը ով ասես չի պահանջել, ով ասես։ Այսպես ասած ես դա անվանում էի պսևդո էլիտայի բունտ ընդեմ կառավարության։ Բայց եթե թույլ իշխանություն լիներ, մեր իշխանությունը այսքան փորձությունները ոնց կանցներ։ Ոչ մեր իշխանությունը ուժեղ է, կամ մեր իշխանությունը ինչ պիտի աներ, որ ասեին, որ այ ուժեղ իշխանություն է։ Ինչ պիտի մտնեինք խորհրդանում կամ չգիտեմ ում, որտեղ գնդակահարեինք երկրի քաղաքական էլիտային։ Կամ պիտի մեկը ասեր պրիվետ Նիկոլ պիտի տանեին ծեծելով զուգահանում սպանեին, որ ասեին, այդ տեսեք ես ինչ ուժեղ իշխանություն է։ Բայց թույլ իշխանություն ենք, որ ոչ Բադեն-Բադենում ենք տուն առել, ոչ հունական կղզիներում ենք տուն առել, ոչ շվեյցարական բանկերում միլիոններ ունենք, ոչ հայկական բանկերում միլիոններ ունենք, ոչ մենք ուժեղ իշխանություն ենք, բայց մենք ուժեղ ենք ձեզանով ժողովուրդ։ Մենք ուժեղ ենք, մենք ինչ ենք միջև այսօր կանգնած այստեղ, որովհետև մեր իշխանությունը հենված է եղել ձեր վրա, փողի վրա չի հիմնված եղել, կրիմինալի վրա ձեր վրա է հիմնված եղել։ Բայց ես եկել եմ այստեղ երկու բան ասելու, առաջինը ներողություն խնդրելու ձեզնից այն բոլոր հիասթափությունների համար, որ այս ընթացքում ձեզ պատճառել ենք։ Իսկ դրանք անշուշտ եղել են, որոնք են եղել օբյեկտիվ, որոնք են եղել սուբյեկտիվ, այդ ուրիշ թեմա է։ Ես ուզում եմ ներողություն խնդրել, բայց եւ նաեւ գիտեմ, որ դուք գիտեք, որ մենք չարամիտ որևէ բան չենք արել։ Եղել են իրավիճակներ, որ մեզ համար եղել են անհաղթահարելի։ Բայց ես ուզում եմ հիասթափության կոնկրետ օրինակի մասին խոսալ եւ ցույց տալ, որ ամեն ինչ այդքան էլ պարզ չի եւ ամեն ինչ այդքան էլ վատ չի։ Օրինակ շատ է խոսվում արդարության եւ արդարադատության մասին։ Շատ են ասում են այս մեկը ինչի նստած չէ, մեկ ինչի նստած չէ, մեկ ինչի նստած չի։ Ընդհանրապես արդարության եւ արդարադատության անկյունակարը հետեւյալն է, կա մի հայտնի բանաձև։ Ասում են ավելի, եթե ուզում ես հաստատես երկրում արդարություն եւ արդարադատություն,
պետք է հետևես հետևյալ սկզբունքին ավելի լավ է մեղավորը մնա ազատության մեջ քան անմեղ մարդը հայտնվի բանտում ինչի է սա այսպես ասվում որովհետև մեղավորին այսօր չէ վաղը չէ մյուս օրը կբռնես եւ կենթարկես իրան արժանի պատասխանատվության եւ դա կլինի արդարություն բայց եթե անմեղին տանես բանտ նստացնես 3 տարի 5 տարի 10 տարի հետո ներողություն էլ խնդրես իր նկատմամբ տեղի ունեցած անարդարությունը այլևս չես վերականգնի ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի այսպիսի փաստի վրա այսօր երրորդ հանրապետության պատմության մեջ ամենաքիչ կալանավորված եւ դատապարտված անձը կա Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի բանտերում երբեք ավելի քիչ մարդ չի եղել քան այսօր երբեք ավելի քիչ մարդ չի եղել սա ինչ է նշանակում Սա նշանակում է, որ մենք արդարության եւ արդարադատության հարցում ենք շատ լուրջ հաջողության ենք հասել, որովհետեւ կարող ենք ասել, որ Հայաստանի բանտերում անմեղ մարդիկ չկան։ Այո, բազմաթիվ հանցագործներ կան պոտենցիալ, որոնք ազատության մեջ են։ Նրանց պատասխանատվության, եթե նրանք հանցանք են գործել, նրանց պատասխանատվության ժամը անխուսափելիորեն հասնելու է, բայց բանտում անմեղ մարդ չկա, եւ սա ամենամեծ եւ ամենակարևոր նվաճումն է։ Հաջորդ խնդիրը, որին ուզում եմ անդրադառնամ, հետեւյալն է։ Ոմանք ուզում են ասեն, թե երրորդ հանրապետության պատմության մեջ Սփյուռքի հետ հարաբերությունները լավ է եղել, այս իշխանության օրոք եկել են հարաբերությունները վատացնել։ Այս հարցի մասին էլ կարող ենք թվերով խոսալ։ Ուրեմն ժողովուրդ, Հայաստան համահայկական հիմնադրամը ստեղծվել է 1992 թվականին։ Հայաստան համահայկական հիմնադրամին Սփյուռքից մինչև 2018 թվականը արվել է 289 միլիոն դոլարի նվիրատվություն, թվերը հիշեք։ 289 միլիոն դոլարի նվիրատվություն 92 թվականից մինչև 2018 թվականը 26 տարվա ընթացքում 2018 թվականից հետո Հայաստան համահայկական հիմնադրամը հավաքել է 247 միլիոն դոլար Իհարկե դրա մի զգալի մասը, մեծ մասը 44-օրյա պատերազմի ընթացքում բայց նույնիսկ 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստան հիմնադրամը հավաքել է նախորդ 28 տարվա հավաքածի ավելի քան 70%-ը Եվ սա ինչի մասին է վկայում, որ իշխանությանը չվստահեին այդ միջոցները չէին նվիրաբերի հիմնադրամին Փորձեցին կասկածի տակ դրնել, թե ինչքանով է հիմնադրամի միջոցները արդյունավետ ծախսել, էդ էլ չստացվեց Եվ հիմա մենք հայտարարել ենք, որ Արցախում ավելի քան 100 միլիարդ դրամի բնականաշինության եւ ենթակառուցվածքների ծրագրեր ենք իրականացնելու։ Սա նշանակում է, որ այս ծրագրով մի Հայաստան համահայկական հիմնադրամը ավելի մեծ կամ նույնպիսի ծրագիր է իրականացնելու, քան նախկինում Արցախում իրականացված բոլոր ծրագրերը միասին վերցրած։ Եվ սա շատ կարևոր արձանագրում է մեր խոսակցությունը շարունակելու համար։ Բայց երկրորդ հիմնական ասելիքը, առաջին ասելիքն էր, որ ուզում էի ձեզնից ներողություն խնդրեի պատճառած բոլոր հիասթափությունների համար։ Երկրորդ ասելիքը հետևյալն է։ Ես եկել եմ ձեզ ասելու, որ Հայաստանում այո կա ապագա, որ Արցախում կա ապագա, որ այս երեխաները ապագա ունեն եւ այս երեխաների ապագան Հայաստանի Հանրապետությունում է։ Եվ մենք այո պիտի իրար հետ հաղթահարենք պարտության դառնությունը եւ իրար հետ բարձր ու հստակ պիտի ասենք ապագա կա ապագա կա եւ մենք իրար հետ պիտի պայմանավորվենք որ մեր երեխաների մեր երկրի մեր հայրենիքի ապագայի համար անմնացորդ
շարունակելու ենք նվիրված լինել եւ աշխատանքով մեր հայրենիքի ամեն քառակուսի մետրը շենացնելով հասնելու ենք այս ապագային։ Եկեք խոստանանք իրար, որ դա անպայման անելու ենք, որովհետև դա մեր պարտքն է, մեր առաքելությունն է, նաև մեր նահատակների հիշատակի առաջ, Զառիթափ համայնքի 18 նահատակների հիշատակի առաջ։ Եվ այո, մենք պետք է ունենանք ազատ երջանիկ եւ հզոր երկիր։ Սիրում եմ բոլորիդ, ժողովուրդ ջան, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ կրկին ներողություն եմ խնդրում ձեզ պատճառված բոլոր հիասթափությունների համար։ Բայց այնուամենայնիվ վերջում բարձր ու վստահ ասում եմ, ապագա կա ապագա ժողովուրդ եւ հավատացեք դրան, դուք պարտավոր եք հավատալ։ Ես համոզված եմ, որ հավատում եք եւ համոզված եմ, որ կապացուցեք։ Շնորհակալ եմ շատ։